Կխնդրեմ ներկայանաք։ Ես որպես 85 զոհված է ծնող, կինս էլ է մահացել, մենակ եմ մնացել։ Ես Վարձով եմ ապրում, 150 հազար հյուրանոցում։ Հիմի ես ուզել եմ խնդրեմ կառավարությունից, թե ազգային ժողովից, թե վարչապետից, ինչ որ մի տեղ տեղադրեմ տուն, որպեսզի ես թողել եմ 144 քառակուսի մետրանոց սենյակ, ամեն ինչը, չորս եմ ամեն ինչը, խոց դատարկ մի տեղ տա, որպեսզի կարողանամ։ Մեր ես աղջկաս հետ եմ հիմա։ Իրան երեք է, մեկը բժշկական համալսարանն է սովորում, մյուսը էս ծրագրավորման ինստիտուտում, մեկը ինը վերջացրել է։ Ես դրա համար հիմա ես այդ տանը մնում եմ։ Ես չգիտեմ, ամա դե խմեմ մեռնեմ, թե ես ինչ անեմ։ Երեխաների համար եմ մնում։ Մի տուն եմ պետք, որպեսզի այդ հյուրանոցը անտանելի է հիմի։ Ինչպես ամեն օր 2 ժամ, 4 ժամ են ես էլ ապրում եմ Նորագավի թաղամասում, որտեղ վերտալյոտն են եւ ինքնաթիռն են թռչում։ Ամեն օր ինքնաթիռը տանը վերով գոռացում ակաժերը քռանում է։ Այդ վերտալյոտն էլ սա պիտի մեր այդ ապրելը միջազգա երեխաներն էլ ես վախենում քառան, ես էլ արդեն վատ եմ լուսում։ Ես դրա համար եկա, ես ասում չումից փող տրամադրեն, ես ապրելը իմաստ էլ չունեմ, ճիշտն ասած։ Ես պրոստը երեխաների համար եմ։ Ուզում եմ, որպեսզի մի տեղ տուն գտնեն, դա կառավարությունը։ Կարեն ապրել վարձով, բայց քիչ լի, 150 որտեղ ստան։ 150 հազար եք տալիս, նշեցիք, քանի սենյակ է, որ 150 եք տալիս։ Երկու սենյակ է մեր այդ զալը, երկու սենյակ եմ տղերքը։ Մի սենյակը փեսանուկ աղջիկս է, այն մի սենյակը երեք տղան։ Ես էլ այդ զալում եմ։ Ես չգիտեմ։ 40 պլյուս 1 էր, որ ստանում եք, ահագին թեթևանում է։ Դեռ չեն տվել, պիտի սապշենի գա։ Չկա դեռ։ Միգուցե կա, ես չգիտեմ։ Նշեցին, որ ուշացել է այս ամիս։ Դե ուշացել է, կլինի 20-ը։ Մեկը այդ ստացած փողս, ես 70 հազար եմ ստանում թոշակս։ Տալիս եմ տանը վարձը։ Բայց թե ասես ես իմ փողը որևէ մի բան եմ առնում, այդ սուտը։ Աղջիկս աշխատում է, օրական 3000-ը 50 դրամ, 50։ Փեսաս էլ աշխատում է 5000 խանութում, դե շինարարական 5000։ Երկուսը միասին գումարած, ուտելիքը զորով է հերիքում։ Այդ տանը վարձքը տամք, ես էլ եմ։ Ես էլ երեխաներ եմ փողը տալիս, ինչ անեմ։ Տամ ոչ։ Ես իրանց համար եմ ապրում, եթե երեխան չլինի, ես վաղուց մեր դեղի խմամ մեռա, որտեւ կինս չկա, տղաս զոհվել է, գերեզմանոց չկա։ Ես մի անգամ գնացի Ավան, այնտեղ բանակի հրամանատարը կար, Սիմոնյան։ Ասել եմ՝ «Մին տեղ տուր, ես գնամ մին քարտ ինեմ, տղայիս, զոհված տղայիս նկարը դնեմ լի»։ Ասում է՝ «Չէ, չեմ կարող»։ Դե բավարար ինքը չի կարող այդ տեղը տա, մի քառակուսի մետրանոց տեղ։ Ես ինչ անեմ։ Որտեղ գնամ։ Ասում եմ, Ինչ հույսով եք հիմա կառավարության դիմաց։ Մտածում եք, որ ձեր պահանջները կբավարարեն։ Չէ, չեն տալու։ Ես գիտեմ, որ այսքան դատարկ տներ կա կառավարության այս Հայաստանում, ոչ մեկի մի տուն չի տալիս։ Ես չգիտեմ մեր վիճակը ինչ է լինելու։ Օրինակ ասում, աղջիկ փեսաս Վանաձոր է, չանի, Կիրովական է գրանցված։ Էս թե գրանցվելու, այդ հյուրանոցի ղեկավարը որ գրանց է, ասում է՝ «Դուք 150 հազարը հեչ, ամսական 15 հազարը պիտի տաս, որպեսզի ես քեզ գրանցեմ»։ Իրանք էս թե չեն գրանցված։ Մենակ ես եմ գրանցված, դեղ մին հասակավոր կին կա դատանը։ Էտա, էտա Նորագավիթ որ ասում, քեհանը այնտեղ։ Ե՞րբ եք տեղահանվել, պապի։ Ես տեղահանվել եմ, ուրեմն, սեպտեմբերի 29-ին, վերջի ավտոբուսով։ Ես չեմ ուզել, որ գամ, вообще չեմ ուզել։ Այդ ունեցվածքս շատ-շատ արալ է, ու ասացին, չէ, շուտ ընտանիքը ամեն ինչը։ Բայց աղջիկս եկաւ սկսաւ լացել, թամա դու մնաս, քեզ թուրքերը սպանելու են, որովհետեւ զոհված է ծնողս։ Ստիպված իրան հետ եկա։ Հիմի ինչ անեմ։ Երամա ոչ ալբոմը վերցրա, ոչ նկարը վերցրա, թողալամ լրիվ բոլորը պատից կախած նկարն են։ Ես եկա։ Ոչ մի բան չեք բերել ձեր հետ։ Չէ, չէ, չէ։ Մեզ մեքենա չունենք, մա չէ։ 62 համար ավտոբուս ա, այնտեղ ազգային ժողովի նախագահի օգնականը, դե ես իրանց բոլորը իրանց լավ են ես ճանաչում։ Գրել է, հենա թուղթը տան դրած։ 62 համար ավտոբուսով կգնաս։ Ասում է, բայց ոչ մի բան, ամա չէ։ Ոչ մի բան չվերցնես։ Մենակ քո դամավոյ գիրը, ընտանիքը գալի, հանի այն գիրքը վերցրու։ Ես այդ գիրքը վերցրել եմ, այդ դամավոյ գիրը։ Հենա տանը։ Դա ում եմ տալու, ինչու։ Թող թուրքից վերցնի տանը գումարը, տրամադրե պետությանը իրան, ինձ տուն տա։ Ասում եմ, փողը ինձ տա, փողը պետք չէ։ Թող պետությունը վերցնի Թուրքիայից, Ադրբեջանից, տանը հաղկը, գումարը։ Ես էլ տուն տա։ Երեխաներս է ինձ ուշ, ինձ ես ապրել իմաստ չունեմ, է։ Դե դա ես դրա համար եմ խոսում։ Դու նկատի առ, աղջիկս, ես իմ ապրելակերպս մենակ երեխաների համար է։ Լավ կաց, առողջ կաց։ Շնորհակալություն ձեզ։